Շնորհակալ ենք տիրոջից այս հնարավորության համար։ Սիրելի եղբայրներս, քույրերս, Ձերը թող շատ օրհնի։ Հավատում եմ, որ շատ ծառավ հոգիներ կան, փառք Հիսուսին, եղբայրներ, քույրեր։ Մի շատ կարևոր զրույց ունենք ձեզ հետ, մի փոքր ուզում եմ փոխանցել տիրոջ շնորհքից։ Ես Աստծո գործ ձեզպես եմ տեսել։ Աստված սկզբից իր խոսքով բժշկում է մեր հավատքը, որ մեր հավատքն էլ մեզ բժշկի, թե հոգևոր և թե ֆիզիկական մարմնավորը։ Աստծո խոսքը աշխատում է մեր հավատքի վրա։ Սուրբ Հոգին Աստծո խոսքով աշխատում է մեր հավատքի վրա, սիրելիներ։ Մենք տեսնում ենք, որ Տերը, երբ որ մոտենում է մարդին, բոլորիս, թերապես մարդ արարածին, իր խոսքով է մոտենում։ Նկատած կլինեք, սիրելիներ, իր խոսքի միջոցով, իր խոստմունքների միջոցով։ Դրա համար մեր զրույցի հիմնական վերնագիրը սա է, ինչու խոստմունք, ինչու է Տերը խոստմունքով մոտենում, ինչու փրկությունը խոստմունք է, բժշկությունները խոստմունք են, բոլոր օրհնությունները, Սուրբ Հոգու մկրտությունը խոստմունք է, ինչ որ Աստծուց պետք է մենք առնենք, վերցնենք, այդ բոլորը խոստմունքներ են։ Ինչու, սիրելիներ, սա շատ կարևոր է, որպեսզի մեր հավատքը առողջանա, մաքրվի բոլոր մարդկային, բոլոր տեսակի մտքերից, մարդկային բոլոր տեսակի պատկերացումներից, զգացմունքներից և կոնկրետանա Տերոջ խոստումների վրա, որ զորավոր է այդ հավատքը, Աստծո խոսքի վրա եղած հավատքը, Տիրոջ խոստումների վրա եղած հավատքը ամբողջ դժողքը չի կարող խափանել, սիրելիներ, և նա հաղթում է ամբողջ դժողքին։ Կարծում եմ հասկանալի է, չէ, սիրելիներ, ինչու խոստմունք, ինչու Աստված պայմաններով չի շփվում մարդի հետ։ Ասենք, ինչ որ պայմաններ դնի Աստված, դներ, որ այս էս բաները, որ անես, դու Սուրբ Հոգով կմկրտվես, կամ կբժշկվես, կամ այդ բոլորը կապվում է հավատքի հետ, կապվում է իր խոսքի հետ, եղբայրներ, քույրեր, և ասեմ, որ մեր զրույցի հիմնական նպատակը Աստծո խոստումների հեղինակությունը բարձրանալն է։ Սուրբ Հոգին այս զրույցով ուզում է ջնջել բոլոր հիմքերը, բոլոր ճանապարհները, ջնջել Աստծուն մոտենալու, և մնա միակ մի ճանապարհ, որ Տեր Հիսուսն ասեց, ինքն է ճանապարհը, որը գնալու, այսինքն խոսքն է, խոստմունքն է, խոսքը հենց ինքը Հիսուսն է, սիրելիներ, խոսքի տեսքով է հայտնվել, և ուրիշ ճանապարհ չկա, բոլոր ճանապարհները Սուրբ Հոգին ուզում է ջնջել, և հեղինակությունը մնա միայն Տիրոջ խոսքը, Տիրոջ խոստումները, որ մեր հավատքը կառուցվի, հաստատվի Աստծո խոստումների վրա։ Հիմնականում այսօր շատ հավատացյալների հոգևոր կյանքը, որ չի ստացվում, հակառակորդը կարողանում է մտքերով, վախերով, ստրեսներով, դեպրեսիոն վիճակներով բռնել, հուսահատություններով, գալիս է, որ հավատքը Աստծո խոսքի վրա կառուցված չի, Աստծո խոստումների վրա չի, սիրելիներ։ Մի քիչ առաջ մի քույրիկի հետ զրուցում էինք, եղբայր ջան, ասում է, բժիշկները գնացել են բժշկի, բժիշկները որակավորել են, որ ես դեպրեսիայի մեջ եմ։ Ասում են, չես դեպրեսիայի մեջ, քույրիկ ջան, որտե դու հավատում ես, ինչ որ զգում ես, ինչ մտքեր, որ քեզ գալիս են, քո սխալ հավատքից է դեպրեսիոն վիճակը։
Եվ հարց տվի, հարց է տալ իրան, ասում է քույր ես, Աստծու խոստումները, որտեղ ասում է, որ ես քո բարի հովիվն եմ, փոխվել է այդ խոսքը, ասում է, ես հավատ չունեմ եղբայրջան, քեզ ասում եմ, հարց եմ տալի, այս հարցը բոլորիս է վերաբերվում, Տեր ասեց, ես եմ բարի հովիվը, մենակ իմ հովիվն է, թե քոնն էլ է, չի ասում է, իմն էլ է. Հիմա այդ խոսքը դու հավատք ունես, թե չունես, ես իմ ինչ վիճակ, այդ խոսքերը փոխվել են, ասում է ոչ, որ Տերը խոստմունք ունի, որ քեզ որբ չեմ թողնի, լսում եք չէ ժողովուրդ, այդ խոստմունքը փոխվել է, ասում է ոչ, բայց ես հավատք չունեմ, քուրիկ ջան ասում եմ, հենց այդ խոսքերը հավատքն է, խո հավատք չես շինելու, հավատք պետք չի շինել, մեր շինած հավատքը խանգարում է Աստծո գործին, հավատքը երկնքից է եկել, դա տիրոջ խոսքն է, տիրոջ խոստումն է, երբ որ մենք երեխայի պես ընդունում ենք, նա դառնում է մեր հավատքը, պատրաստի հավատքը երկնքից իջել է ժողովուրդը, եվ այսպես ժողովրդի շատերը Աստծու խոստումներին չապավինելով, ես իրան հիշեցրեցի ասի, երբ որ Դավիթ թագավորը գտնվում էր կամ անցնում էր Մավան շուկի ձորով, չէ, ինչու՞ եք սիրելներ, որ սաղմոսներ, թե Մավան շուկի ձորի մեջ էր պտտին, ինչ էր խոսում, ինչ էր դավանում, որ երկներ երկում Դավիթը, երկում էր, չէ, ընդեղ խոսում է, ինչ-որ բաներ էր խոսում, ինչ էր ասում, ասում էր, որ Տերը իմ հովիվս է, բայց ինքը Մավան շուկի ձորի մեջ է, բանի մկարոտություն պիտի չունենամ, թե Մավան շուկի ձորի մեջ ալ պտտիմ, չարեն պիտի չվախնամ, որտեղ դու ինձի հետ ես ամեն օր մինչև աշխարհի վերջը, հիմի դու Մահվան շուկի ձորով ես անցնում, ասում եմ քույրիկ ջան, հիմի քանի հոգի լսում են, որ Մահվան շուկի ձորով են անցնում, Աստծու խոստումները փոխվել են, ես չեմ հարցնում դու ինչ ես զգում, ինչ ես տեսնում, ինչ մտքեր են քեզ գալիս, ես հարցնում եմ, Աստծո խոստումները փոխվել են, այդ խոստումների վրա ես Ձեր Հոգին մեր հավատքը հաստատում, հենց հավատքը Աստծու խոստումներն են, ուրեմն ինչու խոստմունք, ինչու փրկությունը խոստմունք է, այ ինչ ես խնդրել Տիրոջից, ինչի կարիք ունես, մեկը բժշկության կարիք ունի, մեկը Սուրբ Հոգով է ուզում մկրտվի, մեկը այդ քույրիկ ասում է ես փրկություն չունեմ, ասում դու ես որոշում փրկությունը քո ունես թե չունես, մեկն էլ որոշում է որ ունի, խո մենք չենք որոշելու, լտես Աստծո խոստն ինչ ասում, սիրելիներ, հիմա այդ ամեն մեկը մի բանի կարիք ունի, մեկը հոգևոր բժշկության, մեկը ֆիզիկական բժշկության, մեկը Սուրբ Հոգով է ուզում մկրտվել, մեկը Սուրբ Հոգով է ուզում լեցվի, այդ բոլորը հիշենք սիրելիներ, ճանաչենք այս ճշմարտությունը, այդ բոլորը խոստմունքներ են, ինչու, այդ պատասխանը ուզում եմ Սուրբ Գրքից կարդալ, այսինքն ի՞նչ են շակում խոստմունք, այդ բոլորը կապ ունի խոստմունքների հետ և կապ չունի իմ և քո վիճակի հետ, ինչ որ դու Աստծուց ուզում ես, Աստված այդ բոլորը խոստացել է, բայց ինչ է խոստացել, այն է իսկ կարդալ պատասխանը, ուրեմն պայմաններով չի մոտենում, Աստված առևտուր չի անում մարդի հետ, այս այս բաները որ անես, Սուրբ Հոգին կստանաս, այս այս բաները որ անես, կբժշկվես, առևտուր, ինչ առևտուր անում ես է, այդ ինչ մենք կարող ենք Աստծուն տալ, որ փոխարենն էլ առնենք կամ պահանջենք, ուրեմն ինչու խոստմունք, ինչու է խոստմունքով, Աստված խոստմունքով մոտենում, Ռոմեացի 8-րդ գլուխ, 3-րդ խոսք, վասնզի այն, որ անկարելի էր օրենքին, որովհետև տկար էր մարմնով, Աստված իր որդին ղրկեց մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքի համար,
եւ դատապարտեց մեղքը այն մարմնին մեջ։ Ձեր պատասխանն է Աստծո խոսքը։ Վասնձի ան որ անկարելի էր օրենքին, որտեղ տկար էր մարմնով։ Հիմա Աստված չի դրել որոշ ինչ որ օրենքներ եւ ասել այսպես բաները որ անես, ես էլ քո խնդրվածքը կկատարեմ։ Ինչու՞, որտեղ ասում տկար է մարդը։ Նայեք, անկարելի է օրենքը, օրենքի ճանապարհով Աստծուց օրհնություն ստանալ, Աստծո խոսքն ասում է, անկարելի է, չի ասում դժվար է, շատ դժվար է, այդքան շուտ չի լինի, մի քանի տարի հետո, որ շատ չարչարվես, կարող է լինի, գրված է, որ անկարելի է, մենք ճանաչում ենք ճշմարտությունը, մենք չենք ճանաչում սիրելներ։ Դրաမှာ այսօր շատ հավատացյալներ ուժասպառ են եղել, որտեղ իրանց բոլոր հնարքները, իրանց ուժերը ի գործ են դրել, այլ ուժ չունեն ու ոչ մի հարց չի լուծվում։ Ուրեմն դա գալիս է նրանից, որ դու չես ճանաչում ճշմարտությունը։ Աստծո խոսքն ասում է, անկարելի է։ Ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում։ Այսինքն դրա համար է Աստված խոստացել, որ անկարելի է դու դրան հասնես, անկարելի է, որ դու վաստակես փրկությունը, անկարելի է, որ դու վաստակես մեղքերի թողությունը, անկարելի է, որ դու Սուրբ Հոգու մկրտությունը վաստակես, եւ բոլոր օրհնությունները, ծամար Աստված իր որդին ուղարկել։ Մյատ ուրիշ համար եմ կարդում, սիրելիներ, միտք առնում ենք, ժողովուրդ ջան, ինձանից սկսած, բոլորսս վերջացրած, ասում Աստծո խոսքը լսեցին, միտք չառան, սատանան եկավ, նրանց մեջից գողացավ, տարավ, բայց ովքեր որ միտք առան, նրանց մեջ Աստծո խոսքը սկսում է պտուղ տալ։ Ռոմեացիս 3-րդ գլուխ 20 համար, Ռոմեացիս 3:20-ը, վասնզի անոր արչև մարմին մը պիտի չարդարանա օրենքին գործերով, քանզի օրենքով է մեղքը ճանչնալը։ Այսինքն ոչ մի մարմին չի կարող օրենքի ճանապարհ, այսինքն օրենքի պահանջած գործերը կատարելու ճանապարհով Աստծո առաջ արդարանա, որ արժանանա բոլոր Աստծո օրհնություններին։ Մենք հավատում ենք ավետարանին, այս ճշմարտությունը մենք ճանաչում ենք, սիրելիներ, Փառք Իսուսին, այս հայտությունների համար ընդունեք բժշկությունը։ Ես հավատում եմ, որ շատ հոգևոր փակուղու մեջ գտնվող հոգիներ, որ ճանապարհը չեն տեսնում, հիմա Տերը ճանապարհ է բացում, ճանապարհ է բացում, փրկության ճանապարհ։ Ես այս մասին շատ եմ վկայել, սիրելիներ, ուղղակի որտեղ նայեք, դրա համար նորից ուզում եմ հիշեցնել, երբ որ ես Կանադայում էի, եղբայրներ, քույրեր, դեղի եպիսկոպոս եղբայրներից մեկը, իրանք ռուս գերմանացիներն էին, այդպես ասես մի քույրիկ դες դեպրեսիոն վիճակի մեջ է, կքաս այցելենք այդ քույրիկին, ասի սիրով եղբայրս, եւ մենք այցելեցինք, մեր 5 քույրիկներից էր որբևարի, 14 երեխա ուներ, սիրելիներ, եւ այս քույրիկը ինչ էր կատարվում իր հետ, ինքը արցանի պես, այսպես արցան, ասենք աղոթենք, ինքը երկենք, ինքը մենակ ասում էր, որ ես սպասում եմ, երբ կայիմ ժամանակը, որ ես մեռնեմ, գնամ դժոխք, ես դժոխք պետք է գնամ, ուրիշ ոչ մի բան չի ասում։ Իմի ես ուզում եմ հասկանամ, ինչ ես քրիկ, ես սարսափելի վախի, այս ստրեսի մեջ հայտվել, զրույցից հասկացա, որ խոստմունքները չի աշխատում այստեղ, այնտեղ պարզվա, որ ահագին պատվիրաններ էին գրել, բացի 10 պատվիրանից, էլի
քանի հարյուրատ գրել էին։ Մեզ քույրիկը, այսինքն դրանք պայմաններ են, ճանապարհ է, կարծես ճանապարհն է ցույց տալի։ Այս պատվիրանների պահանջներ, որ կատարես, դու կհասնես Աստծուն և կփրկվես, և Սուրբ Հոգով կմկրտվես, բոլոր հարցերը կլուծվի։ Առևտուրի հոգին է սա, առևտուրի հոգեբանությունը Աստծուն չի, ոչ թե միայն Աստծուն չի, նաև դա չարից է։ Ամենաառաջի առևտուր անող Աստծու է տեղելա Սատանան, երբ որ բարի ռեշտակ էր, ատեղից ինքը վայր ընկավ, մեղքը տեղից ածանվեց, չապավինելով Աստծո սիրուն, Աստծո արդարությանը, Աստծո խոստումներին, անարակ որդու մեծ աղբեր, հիշում եք, տեսեք սիրելի, ես ուզում եմ օրինակներով ցույց տալ, մեր քույրիկը ինքը ինչ-որ մի բան ուզում է տալ, որ փոխարեն առնի, բայց մարդը հասկանում է, որ բոլորը Աստծո ծրի պարգևներն են, որովհետև ով տիրոջը մի բան տվեց, որ փոխարեն առնի, որովհետև անկարելի է օրենքի կողմանը, այսինքն մարդկային ուժերով վաստակել փրկությունը, Աստուխոսն ասում անկարելի է, չի ասում, որ շատ-շատ չարչարվես, մի քանի տարվա մեջ կարող է հասնես, գրված է անկարելի է, ճանաչեք ճշմարտությունը, որ բժշկություն լինի Հիսուսի անունով։ Եվ երբ որ զրուցեցինք սիրելներ, ես իրան Սուրբ Հոգիով բացվեց հավատքի ճանապարհը, բացվեց խոստումների ճանապարհը, և ես քույրիկը ես իրան հարց տվեցի, ասի քույրս, լավ, քո մոտ չի ստացվում Աստծո պահանջները կատարել, դու հավիտյան անարժան ես, փրկություն էլ չունես, բայց դու ընտրություն անելու իրավունք ունես, որոշելու իրավունք ունես, դու ո՞ւմն ես ուզում, քո ընտրությունը ո՞ւմ ես տալիս, Հիսուսին ես ուզում, թե քո սրտի ցանկություններն ես ուզում, հա դու չես կարող քո սրտի ցանկություններին հաղթես, բայց դու ո՞ւմն ես ուզում, դու իրավունք ունես որոշելու, ընտրություն անելու, ես Հիսուսին եմ ուզում, ասում եմ, հաստատ դու Հիսուսին ես ուզում, եղբայր ջան, ես Հիսուսին եմ ուզում, բայց այդպես ո՞նց կլինի, որ մեկը Հիսուսին ուզում է, և Հիսուսին ան վերցնի շպրտի դժոխ, ես դժոխ պտի թա։ Ուրեմն սիրելիներ, Սուրբ գրքից եմ օրինակներ ասում, Ուկաս Ավետարան 15-րդ գլխում անարակ որդու առակնագրած, անարակ որդի և մեծ աղբեր, երկուսն էլ եկան հորը, մեկ անարակ որդի, մյուսը գիշեր ու ցերեկ ծառայել է հորը և հոր խոսքից դուր չի եկել, շնորհքի դռներում առաջ բացվեցին, կարծես թե պետք է մեծ աղբյուր առաջ բացվեր, բայց անարակ որդու առաջ բացվեց, սիրելիներ, և ինչումն էր մոտեցման տարբերությունը, անարակ որդին մոտեցավ ընտրությունով, մեծ աղբերը մոտեցավ օրենքի գործերով, այսինքն ես վաստակել եմ դա, դու չես տալիս, առևտրի հոգի, գիշեր ու ցերեկ ծառայել եմ, դու միա տուլ չես տալի, առևտրի հոգին Սատանայից է, սիրելիներ, ճանաչեք ճշմարտությունը, և հայրը ինչ ասեց, որդիս է, չէ որ ես ինչ-որ ունեմ, դա քոնն է, դի՞ չես ասում, չկա հավատք, չկա վստահություն, չկա սեր, չկա հարազատություն, օտար է մարդի ներս Աստծուց, խաչի վրայի ավազակ, մենք կարդում ենք Ուկաս Ավետարանի վերջի գլուխներում, և հարուստ մարդը, Մարկոս Ավետարան 10-րդ գլուխ, որ մոտեցավ Տեր Հիսուսին և ասեց, բարի վարդապետ, ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ, հիշում եք,
երկուսն էլ ուզում էին փրկություն։ Եվ ավազակն էր ուզում, Տեր հիշեց ես, երբ որ քո թագավորությունը վտկաս, թագավորություն, փրկություն։ Եվ հարուստ մարդը, մի ուրիշ ավետարանում գրված է հարուստ պատանին, Մարկոս ավետարանում գրված է հարուստ մարդը։ Եվ երկուսն էլ ուզում են երկինք գնալ։ Եվ հիշում եք, այդ հարուստ մարդին Տերն ասեց, պատվիրանները գիտես, որոնք են, եւ Տերը թվարկեց մանկությունից ի վեր կատարել։ Տեսեք առևտրի հոգին սիրելներ, տեսքը կատարել եմ, դե դու էլ փրկությունը տուր, մի բան պակասը, զարմանալի է, այս մարդը զարմանում է, եւ ինչներ պակաս սիրելներ։ Ճիշտ է, դե Հիսուսը մատը դրել է ունեցվածքը վաճառի եւ դուր աղքատներին, եւ երկինքը կազմում նա սարի մետերից։ Եվ եթե ուխտը ասեղի անցկով կանցնի, այդպես էլ հարուստը Աստծո թագավորությունը կմտնի։ Դուք հիշում եք այդ դեպքը։ Բայց եթե դուք հիշում եք, սիրներ, մեղքը հարստությունը չէ, մեղքը 10-րդ գլխի 24 համարը կարդալ, Մարկոս ավետարան 10-րդ գլխի 24 խոսքը, հարստության հուսացողներուն անկարելի է երկնքի թագավորությունը մտնել։ Ուրեմն մեղքը ոչ թե հարստությունն է, հարստության վրա եղած հույսն է, հույսն է մեղքը, հարստությանը հավատալն է մեղքը, կյանքի երջանկությունը, ուրախությունը, փրկությունը հավատալ հարստության մեջ, սա է մեղքը։ Այսինքն հավատքը պետք է բժշկվի, եւ եթե մեկի հավատքը փոխվում է, բժշկվում է, եւ ինքը հավատում է, եւ հույսը տիրոջ վրա է, եւ հավատում է, որ Հիսուսն է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, փրկիչը Հիսուսն է, իր ունեցած բոլոր հարստությունները դերում օգտագործում է Աստծո ճանապարհի մեջ, ինչ կա դա չհասկանալու։ Երբ որ Զաքեոսը ապաշխարեց, ինքն էլ հարուստ մարդ էր, ասեց հարստությանս կեսը կտամ աղքատներին, ումն էլ զրկել եմ, չորեքպատի կվճարեմ։ Եվ Հիսուսը չասեց, մինչև բոլորը չտաս չես փրկվի, բայց մնացածն ինչ արեց, այն մնացածներ բերեց Աստծո ճանապարհի մեջ դրեց։ Ես հավատում եմ, որտեվ ինչից եմ ես հավատում, Հիսուսը սրտեր քննող է, այսօր այս տանը փրկություն եղավ, փրկված մարդը Քրիստոս կյանքին հավատացող մարդը, էլ կյանքը չի տեսնում ունեցվածքի մեջ, հույսը ունեցվածքի վրա չի, հույսը Աստծո խոստումների վրա է, ալելույա, մնացած ունեցվածքն էլ օգտագործում է Աստծո խոսքի խոստումների, ավետարանչության վրա։ Տերը ձեր թող ձեզ շատ օրհնի, ամփոփում եմ, ինչու խոստմունք, Ռոմեացիս 8-րդ գլխի 3-րդ խոսքը, 3-րդ գլխի 20 համարը, եւ ցենց շատ համարներ կան, մտքեր կան, անկարելի է Աստծու հետ առևտուր անել, անկարելի է Աստծու մի բան տալ փոխարեն առնելու համար, չի կարելի անգամ, սա մեղք է Աստծու հետ առևտուր անելը, դրա համար Աստծո ցավանում է կոտրված եւ խոնարհ սրտերին, դրա համար անարակ որդին, խաչի վրայի ավազակը, եւ շատ այդպիսի օրինակների մեջ մարդիկ, սիրելներ, հիմա ոնց որ Հիսուսը այդ հարուստ մարդին պետք է ասեր, չէ՞, դու այսօր ինձ այդ դրախտի մեջ պետք է լինես, բայց ավազակին ասում, նա մանկությունից պատվիրաններ է կատարել, լավ ընդունեք, էլ մի բան էլ պակասեր, բայց ամենակարևորն էր, չէ՞, պակաս, իր ընտրությունը Տերը չի, այս մարդի հավատքը, ինքը Հիսուսին չի հավատում, փրկիչը Հիսուսը չի, փրկիչը ոսկին ու արծաթն, ոչ թե ոսկին պետք է շպրտել ջուրը, հավատքը պետք է բժշկվի, ոսկին էլ կբերեն, կդնեն Աստծո ավետարանի գործին։
ճանաչենք ճշմարտությունը սիրելիներ։ Տեր թող օրհնի եղբայրներ քույրեր, աղոթեք, որ սա ավելի բացվի, որ խոստումները, հիմա ես տեսնում եմ, որ Սուրբ Հոգին խոստումները ավելի հեղինակություն է դարձնում ես համար։ Հիվանդները ապավինեն տիրոջ խոստումներին, անոր վերքիրով մենք բժշկվեցանք։ Հուսահատվածները ապավինեն տիրոջ խոստումներին, ես եմ բարի հովիվը ձեզ, որ չեմ թողի ամեն օր ձեզ ետ է մինչև աշխարհի վերջը։ Ստրեսների, դեպրեսիոն վիճակների մեջ գտնվողները, որ էլ փրկություն չեն տենում, էլ բժշկություն չեն տենում, դժոխքն է աչքերի առաջին, թող ապավինեն տիրոջ խոստումներին, որ բարի հովիվը քեզ որբ չի թողնի, ամեն օր քեզ ետ է մինչև աշխարհի վերջը։ Թե մահվան շուքի ձորի մեջ ես, բայց մի վախնար, խոստումները հիշի, որ Տերը քեզ ետ անգամ մահվան շուքի ձորի մեջ, այրուսների գուպի մեջ Տերը քեզ ետ է, կրակի հնոցի մեջ Հիսուսը ընդեղը, մի վախեցի, դու բռնի Աստծո խոսքը, ամուր բռնի, և այդ խոսքը, ով որ բռնում է, փրկվում է։ Թող Տերը օրհնի սիրելիներ, վերջերում Սուրբ Հոգին սրա վրա շատ աշխատանք էր անում մեր մեջ, խոստումներն է բարձրացնում, սատանային նպատակն է խոստումները նսեմացնել, հեղինակազրկել, և Սուրբ Հոգին այս բժշկություններ է անում, ընդունում ենք բժշկությունը, թող հանգչի ամեն մեկի վրա Հիսուս Քրիստոսի անունով, հավատքդ բժշկվում է, քո հավատն էլ հիմա քեզ է բժշկելու, Տերը օրհնի։